Եվրոպացի մասնագետների նախագծով 2001 թվականին հիմնադրված Arpimed դեղագործական ընկերությունը ժամանակակից հայկական դեղարտադրող ընկերություն է, դեղագործական շուկայի զարգացման առաջադեմ միտումներով եւ հավաստագրված է պատշաճ արտադրական գործունեության ու որակի կառավարման ստանդարտների միջազգային չափանիշներին համապատասխան։ Առաջատար դիրք գրավելով Հայաստանի Հանրապետությունում, ընկերությունն այսօր զբաղվում է ներարկման լուծույթների ու աչքի ստերիլ քսուկների, դեղահատերի, դեղապատիչների, քսուկների, նրբաքսուկների, գելերի, ներքին եւ արտաքին օգտագործման լուծույթների արտադրությամբ։ Arpimed-ի երկարաժամկետ ռազմավարությունը Հայաստանի եւ այլ երկրների բնակչությանը որակյալ, արդյունավետ, անվտանգ եւ մատչելի դեղերով ապահովելն է։ Արտադրանքի որակի ապահովումն ընկերությունը սկսում է հենց հումքի գնման գործընթացից։ Ընկերությունն աշխատում է միայն պատշաճ արտադրական գործունեության GMP պահանջներով հավաստագրված հումք արտադրողների հետ։ Դրանից բացի, գնվող հումքը նույնպես պետք է ունենա միջազգային CEP չափանիշներին համապատասխանության հավաստագիր։ Հումքը ներմուծվում է հիմնականում եվրոպական երկրներից՝ գերմանական EXO, իտալական Indena, ֆրանսիական Rocket, նիդերլանդական Zonburn, չեխական Incopharma, ինչպես նաև ամերիկյան Dow Chemical ընկերություններից։ Հումքի եւ պատրաստի արտադրանքի պատշաճ պահպանման համար պահեսն ապահովված է միջազգային չափանիշներին համապատասխանող օդափոխման ինքնակարգավորվող համակարգով, մշտապես վերահսկվում են ջերմաստիճանն ու խոնավությունը։ Հարկ է նշել նաև, որ ժամկետանց ապրանքը չի մնում շուկայում, այն հետ է վերցվում հետագա ոչնչացման նպատակով։ Արտադրական տարածքները, որոնք դասակարգված եւ որակավորված են ըստ միջազգային GMP PAG պահանջների, ընդգրկում են ստերիլ, աչքի քսուկների ու ներարկման ամպուլաների եւ ոչ ստերիլ, պինդ, փափուկ եւ հեղուկ դեղաձևերի արտադրամասերը։ Առանձնացված տարածքներում իրականացվում են հատիկավորման, դեղահատավորման, պատիճավորման եւ բլիստերավորման գործընթացները։ Օշարակների արտադրամասում իրականացվում է ներքին ընդունման օշարակների պատրաստում, շշալցում եւ պիտակավորում։ Փափուկ դեղաձևերի արտադրամասում իրականացվում է քսուկների, նրբաքսուկների եւ գելերի պատրաստում եւ պարկուճավորում։ Արտադրական սարքավորումներն ու տեխնոլոգիական գործընթացները վալիդացված են ըստ միջազգային չափանիշների, անձնակազմի կողմից խստորեն պահպանվում են սանիտարահիգենիկ, հանդերձափոխման, ելքի ու մուտքի եւ արտադրական բոլոր գործառույթների հետ կապված ընթացակարգերը։ Տեխնոլոգիական գործընթացներում հնարավորինս նվազեցված է մարդու միջամտությունը։ Արտադրական մեծ հնարավորությունների շնորհիվ ընկերությունն իրականացնում է նաև պայմանագրային արտադրություն, այլ կազմակերպությունների պատվերով։ Ստերիլ արտադրամասում գործում է մուտքի ավելի խիստ ընթացակարգ։ Մինչև ամենաբարձր կարգի մաքրության սենյակ հասնելն անձնակազմը հանդերձափոխվում է 3 անգամ, հագնելով ստերիլիզացված արտահագուստ։ Ստերիլ դեղաձևերի արտադրությունն իրականացվում է GMP չափանիշներով սահմանված մաքուր սենյակներում, որտեղ հատուկ տեղադրված ինքնակարգավորվող օդորակման համակարգերը եւ HEPA ֆիլտրերն ապահովում են բարձր կարգի մաքրության օդ, անհրաժեշտ ջերմաստիճան եւ խոնավություն։ Մշտական վերահսկողության են ենթարկվում օդի մանրէաբանական չափանիշները։ Աչքի ստերիլ քսուկների եւ ամպուլաների պատրաստման եւ լցավորման փուլերն իրականացվում են ամենաբարձր կարգի մաքրության պայմաններում, լամինար օդի հոսքի ներքո։ Մարդու միջամտությունն այստեղ բացառվում է։ Գործընթացն իրականանում է գերմանական Rota ընկերության արտադրության ավտոմատ լցավորման սարքով։ Այս ամենի շնորհիվ ապահովում է արտադրվող խմբականակի ցանկացած միավորի ստերիլությունը։ Արտադրության բոլոր գործընթացների հսկումը, սկսած հումքից մինչև պատրաստի արտադրանքի ստացում, իրականացվում է Arpimed-ի որակի հսկման լաբորատորիայի բարձր որակավորում ունեցող անձնակազմի կողմից։ Լաբորատորիան ամբողջությամբ հագեցած է առաջատար միջազգային ընկերությունների արտադրության բարձր ճշգրտությամբ անալիտիկ սարքավորումներով։ Մանրէաբանական լաբորատորիայում առանձնացված տարածքներում փորձաքննության են ենթարկվում ստերիլ եւ ոչ ստերիլ դեղաձևերը։ Ստերիլության փորձաքննությունն իրականացվում է հատուկ մաքրության սենյակում։
Թե մանրեաբանական, թե ֆիզիկա-քիմիական փորձակնությունների համար կիրառվում են գերմանական ROT եւ իսպանական Conda ընկերություններից ներմուծված բարձրորակ ռեակտիվներ ու միջավայրեր եւ եվրոպական ու ամերիկյան դեղագրքային բարձր կարգի մաքրության համեմատական ստանդարտներ։ Պատրաստի արտադրանքի նմուշների պահեստում պահվում են նմուշներ արտադրված դեղերի բոլոր խմբաքանակներից։ Պիտանելիության ժամկետի ընթացքում որակի համապատասխանությունը վերահսկելու համար դրանք մշտապես ենթարկվում են կայունության փորձաքննության։ Այս ամենից զատ բողոքների կամ խնդիրների դեպքում իրականացվում են նաև նմուշների լրացուցիչ ստուգումներ։ Արփիմեդում բոլոր գործընթացների պատշաճ իրագործման եւ փաստաթղթավորման համար պատասխանատու է որակի ապահովման բաժինը։ Այն իրականացնում է ընկերության ստորաբաժանումների ներքին ստուգումները, ավելի քան 100 աշխատակցի մասնագիտական հմտությունների եւ գիտելիքների գնահատումն ու շարունակական կատարելագործումը, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին ուսուցումների միջոցով։ Արփիմեդի աշխատակիցները պարբերաբար վերապատրաստվում են արտերկրում, ծանոթանում դեղագործական ոլորտի նորագույն ձեռքբերումների եւ կիրառում իրենց փորձը գործնականում։ Արփիմեդը հայկականային բացառիկ դեղարտադրողներից է, որը 2014 թվականին հաջողությամբ անցել է GMP միջազգային աուդիտը Ուկրաինայի բժշկական արտադրանքների պետական վարչության կողմից եւ ստացել PICS պահանջներին, Եվրոմիության դիրեկտիվներին եւ ԱՀԿ պահանջներին համապատասխան միջազգային GMP հավաստագիր։ Ընկերությունն անցել է նաև Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնի հավաստագրման գործընթացը եւ ստացել է PAG համապատասխանության ազգային հավաստագիր։ Արփիմեդն ունի նաև որակի կառավարման ISO 9001 հավաստագիր, շնորհված գերմանական TÜV Rheinland ընկերության կողմից։ Արփիմեդի փաթեթն այսօր ներառում է ավելի քան 150 անուն, պահանջված մասնագետների եւ սպառողների վստահությանն արժանացած դեղ։ Արտադրանքը կիրառվում է բժշկության գրեթե բոլոր ոլորտներում։ Այն արդյունավետությամբ ու անվտանգությամբ ոչ միայն չի զիջում արտասահմանյան ճանաչված ընկերությունների համանուն դեղերին, այլև առողջ մրցակցության լուրջ հիմքեր է արտադրում։ Արփիմեդ դեղագործական ընկերությունը Հայաստանի Հանրապետության համար ունի նաև ստրատեգիական նշանակություն, քանի որ արտադրանքի ավելի քան 65%-ն ընդգրկված է հիմնական դեղերի ցանկում եւ իրականացվում է առաջնային նշանակության դեղորայքի արտադրություն, արտակարգ իրավիճակների դեպքում հանրապետությանն անհրաժեշտ ծավալի դեղերով ապահովելու համար։ Արփիմեդի տարեկան շրջանառության գրեթե կեսը կազմում է արտահանվող դեղորայքը։ Ընկերության արտադրանքը հաջողությամբ ներկայացված է մի շարք երկրներում՝ Ուկրաինայում, Բելոռուսում, Վրաստանում, Ուզբեկստանում, Ղրղստանում, Ղազախստանում, ինչպես նաև Եմենում։ Հարկ է նշել, որ դեղերի արտահանման ծավալը տարեցտարի մեծանում է, իսկ տեսականին՝ Հայաստանում։